Համայնքային ոստիկանության Եղեգնաձորի բաժնի և քրեական ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության ծառայողներն ու մարզի պարեկները, իրացնելով ստացված տեղեկություններն ու համատեղ ձեռնարկելով օպերատիվ հետախուզական միջոցառումներ, պարզել են, որ Արենի գյուղի բնակիչ 18-ամյա մի երիտասարդ կապի գլուխ կոչվող տարածքում և իր կողմից շահագործվող Մերսեդես մակնիշի ավտոմեքենայի մեջ ունի թմրամիջոց։ Հետագա միջոցառումներով երիտասարդը վերոհիշյալ տարածքում հայտնաբերվել և տեղափոխվել է համայնքային ոստիկանության Եղեգնաձորի բաժին, Մերսեդեսը տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Անձնական խուզարկությամբ երիտասարդի մոտ հայտնաբերվել են դեղնական աչավուն և սպիտակ փոշենման յուրահատուկ կոտով զանգվածներ։ Նա հայտնել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է անձնական օգտագործման համար։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վայոց ձորի մարզային քնչական վարչություն։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։